Կարևորելով գրքի և գրականության հանրահարչակումը և գնահատելով ԶԼՄ-ների ու լրագրողների ջանքն այդ գործում, Անտարես հրատարակչությունը, գրքի ինստիտուտ, Մշակութային ՀԿ-ն և Հայաստանի Մշակութային հիմնադրամը կազմակերպել են գրքի ընկեր մրցանակաբաշխությունը։ Եվ այսօր մրցանակաբաշխության ընթացքում պարգևների կարժանանան Հայաստանի Հանրապետության այն լրատվամիջոցները, լրագրողները, անհատներն ու կազմակերպությունները, որոնք նպաստել են Հայաստանում գրքի հանրահարչակմանը։ Գրքի ընկեր մրցանակից զատ այս տարի առաջին անգամ կտրվի նաև գրքի դեսպանի կոչում։ Վերջին տարիների կատարված աշխատանքը գրքի շուրջ, գրականության շուրջ իսկապես կարծում եմ ինչ որ առումը փոխել է մթնոլորտը և փոխվել է մթնոլորտը նաև շատ կարևոր մարդկանց, կազմակերպությունների, անձնական նախաձեռնությունների նաև շնորհիվ, և պատահական չէ, որ նախկինում, եթե մենք միայն կենտրոնանում ենք լրագրողներին մրցանակներ շնորհելու, պարգևատրելու, այդպես հարցի շուրջ, այժմ նաև ընդգրկել ենք ամենատարբեր կազմակերպությունների, անհատների, և ինչպես Մանուկը նշեց, առաջին անգամ կշնորհվի գրքի դեսպան կոչում, որը կստանա առերևույթ գրքի հրատարակչական գործի լրագրության հետ ընդհանրապես կապ չունեցող մարդ։ Մեր յուրաքանչյուր գրքի ընկեր պատվոգիր ունի ուրույն հասցեատեր և հասցեագրված է հենց նրան, ով կստանա, այսինքն գրված է կոնկրետ ինչի համար ենք տալիս այդ պատվոգիրը, անհատականացված է։ Երկրորդը ձեզանից յուրաքանչյուրը կստանա Անտարես հրատարակության որևէ գիրք, մենք այստեղ պատահական հերթականությամբ են դասավորվել և պատահական հերթականությամբ էլ կստանանք նվեր գրքերը։ Ես գիտեմ, որ շատեր ունեն մեր գրքերից և որդորում եմ, որ վերջում, երբ որ ոնց են ասում, բաժակ-բաժակի խփենք, այդ ընթացքում կարող եք պայմանավորվել գրքերը փոխանակել։ Մենք 25 տարեկան ենք և չգիտենք ոնց ցույց տանք դա, ինչ անենք, միշտ մտածել ենք մեր արտադրանքի սպառողի մասին, մեր համագործակցող կազմակերպությունների մասին, և այդ 25-ը որոշեցինք գործարար մարդը համանաբար մտածեցինք, որ ունի դրամապանակ, իսկ ինչ սիմվոլներ կան դրամապանակի հետ կապված, այնտեղ մի դոլարանոց են դնում կամ երկու դոլարանոց են դնում, մենք հենց երկու դոլարանոցներ գնեցինք, վրան 5 ավելացրեցինք, դարձավ 25, մեկ էլ գրեցինք, որ Անտարեսը ձեր հսմատն է։ Կամ մեկ ինտերնետ կայքի հաղորդում, որը որ բուն գրքի մասին է, գրքի բովանդակության, օրինակ նախանցած տարի երբ որ խոսում էինք, ասում էինք, որ անգամ այդ չկա, հիմա այդ կա, բայց պետք է նաև լինեն հեռուստատեսային և այլ ֆորմատներ գրքի բովանդակությունից խոսելու։ Մենք դեռ խոսում ենք գրքի շուրջ, ու այսօր հանդիպել ենք, որ գոնե են մարդիկ, ովքեր որ խոսում են գրքի շուրջ գրքի մասին, դեռ ոչ գրքի բովանդակության, ապա մենք շատ կարևորում ենք այդ մարդկանց աշխատանքը և ուզում ենք մեր կարողությունների չափով նշել, հայտարարել, հրապարակել, որ այս մարդիկ գիրքը կարևորում են, գրքի կարևորությունն են կարևորում, որ առանց այս աշխատանքների, որը որ իրար հետ անում ենք, վաղվա Հայաստանը դժվար է պատկերացնել լուսավոր։ Վիգեն Բադալյանը գրքի ու գրականության տարածման աջակցելու համար ճանաչվում է Հայաստանի Հանրապետությունում գրքի դեսպան։ Շնորհավորում ենք։ Տրվում է Երևան ԹԴ-ի կայքին գրքին ու գրականությանը հետևողականորեն անդրադառնալու և հետաքրքիր հաղորդումների համար։ Եվ Հենրի Միլլերի «Խեզգետնի արևադարձը», Սևակ, ուսով եմ կկարդաս վերջապես։ Բարձր գրականություն նախագծին, գիրքն ու գրականությունը միշտ ամենաբարձրում պահելու համար։ Լևոն Քչյանի արշակ արգանդրաստամատ ներքինի նոտ։ Լևոնի գիրքը, սիմվոլիկա, ուզեի չուս է դեսոր։ Շնորհավոր։ Շնորհավոր։
Հաղորդման մտահղացումը իրականացման ջանքերը ամբողջ ծավ աշխատանքը կատարել է Հովիկ Հովանես Սիրանյանը։ Ես միայն հաղորդավար կամ բարոյական եմ եղել։ Շնորհակալություն ունեմ։